Իմիջայլոց մենք գալիս էինք քիչ առաջ, ինչու մի քիչ էլ ուշացանք, որովհետև երկու թե երեք պարեկային խումբ կանգնեցրեցին մեր մեքենան, այն մեքենան, որ 6 ամսից ավելի ես շրջում եմ այդ մեքենայով, ստուգումներ անցկացնելու համար, եւ ապօրինաբար ասացին, որ չեն կարողանում նույնականացնել, պատկերացնում եք։ Այդ Արթուր Սարգսյանյան ID6-ներ 7-րդ համաներով։ Volkswagen մեքենա։ Volkswagen ID6-ը։ Ուրեմն համբերեք, համբերություն։ Չեն կարողանում նույնականացնել, հիմա տարել են տուգանային հրապարակ։ Դրա համար մենք էլ ներքևից քայլելով եկանք։ Սա ապօրինություն է, թե չէ։ Եվ այսպես բոլորի նկատմամբ շարժման մեջ գտնվող բոլոր անխտիր համակիրների նկատմամբ ոստիկանական ռեպրեսիաներ, մարդկանց բռնում են, գետնին են խփում, մեքենան ստուգում են իբրև թե զենք զինամթերք օպերատիվ տեղեկություններով, հետո չեն գտնում ոչ մի բան, հետո չգիտեն ինչ անեն, հետո մեքենաներն են պահում։